Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը զարգացել է Volo ընկերության ներկայացուցիչ Մեդ Բարթելցյանի աչքի առաջ։ Ամերիկացի Մեդն արդեն 12 տարի Հայաստանում է, հասցրել է նույնիսկ ազգանունը փոխել։ Կյանքի այս տարիներն էր նվիրել է IT ոլորտին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների միջազգային համաժողովին մասնակցում է հույսով, որ ներդրողներից մի քանիսի հետ ընդհանուր հայտարարի կգան։ 400% աճ ունենք այս անցած 2 տարվա ընթացքում։ Մենք ֆանտաստիկ լուրջ բում ունենք, եւ բան այդ բումից մենք ուզում ենք շարունակել, բայց մենք տեսնում ենք, որ Որովհետև համակարգային հանդիպումներ կան եւ մարդկային հանդիպումներ կան, որ բանա քիչ կան, մենք այդ արմով գնում ենք ուրիշ շուկաները, նոր մարդկանց ճարելը, որտեղ արդեն համանախակված է Հայաստան։ Բայց Հայաստան twin դերը բանա որպես control Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկան եւ ապագան քննարկելու նպատակով միջազգային համաժողովը մեկ հարկի տակ էր համախմբել բիզնեսի տեխնոլոգիաների կառավարության կրթության պատասխանատուներին ու ներդրողներին։ Այն հնարավորություն կտա մեր սկսնակ եւ հողի վրա ամուր կանգնած ընկերություններին համագործակցելու միջազգային ընկերությունների հետ։ Մեր ընկերությունները կարող են դուրս գալ խոշոր համաշխարային ոչ միայն ծավալով պատվիրների վրա, այլ նաեւ խոշոր համաշխարային պատվիրատուների վրա։ Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը պետք է դառնա ներդրումային շուկայի մաս։ Անհրաժեշտ է հասկանալ ներդրողների հետաքրքրությունը եւ ինչ պետք է անի Հայաստանը համաշխարհային ՏՏ ներդրողների թիրախը դառնալու համար։ Համաժողովի օրակարգային հիմնական ուղղություններն են. Վիրտուալ իրականությունն ու ռոբոտատեխնիկան խոստանում են առավել հեղափոխական լինել։ Արձագանքելով այս մեգամիտումներին, կազմակերպությունները չեն կարող հին լուծումներով առաջնորդվել կամ դրան ապավինել։ Պետք է ռիսկի դիմել։ Սրանից 5-10 տարի հետո այս ընկերությունը ները, ովքեր կարող են այս գործելավոճով առաջնորդվել, կլինեն հաղթողներ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանի ներդրության ամենաարագ զարգացող ճյուղերից է։ Վերջին տարիներին ոլորտում ազանագրվել է զգալի առաջընթաց։ Այս ոլորտում Հայաստանը ունի մի շարք մրցակցային առավելություններ։ Հայաստանյան ընկերությունների աշխատանքն, ասում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բաքրատ Ենգիբարյանը, մեկ անգամ չէ, որ տվել է իր արդյունքները։ Հայաստանի մասին շատ լավ գիտեն ՏՏ ոլորտի միջազգային կենտրոնում, Սիլիկոնյան հովտում։ Սիլիկոնյան հովտում արդեն չեն արցնում գործերից եք, ասում են, դա ինչ է կանում այնտեղ։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։